Բարի երեկո, մարզասեր հեռուստատի տողներ, մենք կրկին սպորտ կենտրոնում ենք։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք սպորտային մարմնամարզության տղամարդկանց Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոբյանին։ Բարի երեկո։ Հակոբ, մրցաշրջան 2015-ը ձեր թիմի համար արդեն մեկնարկել է եւ բավականին հագեցած էր տարեսկիզբը ձեզ համար, նախ ուսումնամարզական հավաք ծաղկաձորում, այնուհետև մերժում ամերիկյան դեսպանատանը։ Ինչով բացատրեցին ամերիկացիները, ինչու մեր հավաքականի անդամներին, բացառությամբ ձեզ գլխավոր մարզչին, մուտքի արտոնագիր չտվեցին։ Ես չեմ կարող ասեմ ինչի համար, քանի որ մեկ-մեկ ենք մենք, ասենք, այդ ինտերվյուին մտնում։ Ճիշտն ասած, ես երկրորդն եմ մտա, եթե վերջինը լինի, ես անձամբ կասեի ինձ էլ մերժ, քանի որ իմաց չկա, չեմ էլ գնալու բնականաբար, մուտքի վիզան ունեմ։ Այստեղ երևի իմ կարծիքով միջազգային օրենսդրության պլանում չկար Ալբերտ Ազարյանի գավաթն անցկացրեմ, դա Էդիկ Ազարյանն էր հրավիրում, սա երկրորդ անգամ է։ Ես գիտեմ, որ պետք է մասնակցեին մոտ 30 երկիր, բայց թե ինչի համար միջազգային օրենսդրության պլանում չկար, դա ես չեմ կարող ասեմ, միգուցե հետո կմտնի այդ ամենը։ Ես էլ ճիշտ ասած, երբ որ իմացա, որ մերժել են մեր հավաքականի անդամներին, նայեցի մարմնամարզության միջազգային ֆեդերացիայի օրենսդրության պլանում չկար այդ մրցումը։ Պաստորեն Ալբերտ Ազարյանի որդին Էդուարդ Ազարյանը, որ բնակվում է այսօր այժմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այնտեղ անցկացնում էր իր հոր Ալբերտ Ազարյանի անվան գավաթը։ Դուք մեկնում էիք այդ մրցման մասնակցելու։ Այո, մեկնում էինք այդ մրցումներին, հետո առիթից օգտվելով, քանի որ անցյալ տարի մեր Գևորգյան Էդուարդյանց մոտ կատարում էինք հավաք կատարը, Էդուարդ Ազարյանը ցանկություն էր, որպեսզի դրանից հետո մենք այնտեղ հավաք անցկացնենք, նա այնտեղ ունի դահլիճ, իր ակումբ ունի Ազարյանի ակումբը, արդեն մի քանի տարի ար, բավականին շատ լավ դահլիճ է, փորձեցինք համել դրա հետ միասին բոլոր ծախսերը վերցրել իր վրա, համել հավականենք, այդ բարձ վարություններ մենք փորձենք։ Տղաները շատ էին ընկճված, որովհետև հազվադեպ էլ իրեմ, երբ որ մարզիկներին առհասարակ մերժում են։ Ոչ թե հազադեպ ալնում, առաջին անգամ էր, չէր եղել։ Մենք առիթ եղա, որպեսի մենք ասենք մի հատ նայենք, քանի երկիր ենք, մենք 38 երկիր գնացել ենք, մասնակցել ենք, հետաքրքիր է նայել, որ Մերդինյան հարությունը իմ հետ միասին 2003 թվականին աշխարհ հարություն արա։ Մենք Ամերիկայում եղել ենք, այնց որ զարմացած, դե բնականաբար ընկճված էին, որտեղ հավաքել պետք ալներ, այդ շատ մեծ օգուտ էր տալու մեզ։ Ինչև է հարկավոր է առաջ նայել։ Հայաստանի առաջնությունն այս տարի երբ է պատրաստվում անցկացնել։ Մարտի 1-ից 5-ն ենք անցկացնում, որովհետև այդտեղ պետք է որոշենք Եվրոպայի առաջնության մասնակիցները, արդեն որոշված է երևի, բայց վերջնականը հենց Հայաստան առաջնությունից հետո կորոշենք համ Եվրոպայի առաջնությունը, որը շատ կարևոր է, մեկ էլ աշխարհի գավաթ պետք է գնանք, նորից կատարումը լինելու մարտի 24-ից 26-ը, էլի ուզում ենք, մենք արդեն խոսացել ենք Գևորգյան Էդուարդը իր հնարավորությունը մեզ կօգնի, որպեսզի այնտեղից հետո մենք հավաք մնանք, ցանկալի կլինի, եթե մենք 24-ից 28-ն է գավաթը, գավաթից հետո մենք մնանք մոտ 10 օր մասնակցենք, ասենք ամսի 8-ին վերադառնանք ու մեկնենք Եվրոպայի առաջնություն, ապրիլի 11-ին մենք պետք է մեկնենք Եվրոպայի առաջնություն։ Էդուարդն ով է քաթարում։ Էդուարդը տղաների հավաքականի գլխավոր մարզիչ։ Քաթարի։ Քաթարի։ Եվ այնտեղ այնքան հարգանք եւ պատիվ ունի, որ դուք կարող եք իրենց հաշվին այնտեղ մնալ եւ ուսումնամարզական հավաք անցկացնել։ Ոչ թե իրենց հաշվին, այլ իրենք տրամադրում են դահլիճ անվճար, շատ լավ դահլիճ է, մեծ ծախս է, բայց մենք մնում ենք Էդուարդենս տանը մրցումներից հետո։ Այսօր Էդուարդն է արդեն հարազատությունն է։ Խոսենք հունվարին ծաղկաձորում անցկացված ուսումնամարզական հավաքի մասին, սա աննախադեպ հավաք էր, որովհետեւ նորանկախ Հայաստանի պատմության մեջ երբեք մեր մարմնամարզիկները ծաղկաձորում ուսումնամարզական հավաքի չեն եղել։ Ինչպես անցավ հավաքը, ինչ արդյունք տվեց, ինչի համար եմ հարցնում, որովհետև ծաղկաձորում մենք չունենք մարմնամարզության համար նախատեսված մարզադահլիճ։ Ճիշտ է, չունենք, մշամարտիկների դահլիճում ենք պարապում, դե պարապում ենք մի երկու-երեք գործիկ ուղակի փոքրիկ տարել ենք, որը որ ֆիզիկական անդամ ֆիզիկական պատրաստականության համար է։ Առաջ անգամ էր, հետաքրքիր էր, թե ինչ էֆեկտ կտա, որովհետև դահլիճը չունենք, բայց այ որ հետ ենք եկել, տեսնում եմ անպայման օգուտ տվելան, այդ տղաները արդեն ավելի արագ, հիմա որ արդեն Հայաստան առաջնություն ենք պատրաստում, արդեն վարություններ են կատարում, այսինքն ավելի արագ են մարզավիճակը վերականգնում, քանի որ հետաքրքիր է, առաջ 2-3 օրը մարզիկները այնքան չեն կատարել այդ ընդհանուր ֆիզիկական վարությունները, որ բոլոր մկանները բռնվել էր, այնպես որ մեծ էֆեկտ տվեց ու շատ գոհ ենք, շատ լավ անցավ։ Ֆիզիկական վիճակը բարելավել է, դա մի փոքր ավելի ուշ կզգացվի դրա էֆեկտը։
Բնականաբար, ու կշարունակենք, դա ցեք անում։ Իսկ ինչու հենց ծաղկաձոր, ինչպես որոշվեց, որ ծաղկաձորում պետք է հավականցկացնեք։ Դե մենք, ասենք, ֆինանսական հնարավորություններ չունենք ընդհանրապես հավաքանելու, մեզ արդեն Օլիմպիական կոմիտեն աջակցե։ Իրոք մեծ ուրախություն էր, երբ որ Օլիմպիական կոմիտեից մեզ կանչում են, ասենք պարոն Ռոստոմյանը հենց կոնկրետ հետաքրքրում է, ինչա պետք։ Ցանկալի կլներ, ես ասենք ասեցի, ցանկալի կլներ, ոչ թե պարտադիր էր այս հունվար ամսին ընդհանուր ֆիզիկական պատրաստականության հավաքը։ Այ պարտադիրը Եվրոպայի աշխարհից առաջնություններից արդեն լուրջ դահլիճներում իսկական պրոֆեսիոնալ պատրաստվելն է այդ մրցումներին, բայց աջակցում են ու խոստումները կան, վստահ եմ կլինեն, որ ամեն ինչ կանեն, թե Եվրոպայի, թե աշխարհի առաջնությունն, թե եթե հավաք դրանից առաջ կլինի, կօգնեն մեզ։ Օլիմպիական կոմիտեն եթե չաջակցի, մենք չենք կարող մասնակցենք, կեսով մասնակցենք։ Հաստատ կոմիտեից դες խոստացել են, որ Եվրոպայի աշխարհի առաջնությունից առաջ դուք ուսումնամարզական հավաք կանցկացնեք արդեն արտերկրում, որտեղ մենք չունենք այս պահին լուրջ ժամանակակից մարզադահլիճ։ Այո, ոչ միայն հավաք, այլ ընդհանուր, ասենք պետքա մենք 3-4 հոգի, ասենք հնարավորություն ունենք տանելու մրցունների, տարեք 6 հոգի։ Այո, կօգնենք։ Այս տարի ես արդեն հասկացա, որ ունենք Եվրոպա եւ աշխարհի առաջնություններ, որտեղ եւ երբ են անցկացվելու։ Եվրոպայի առաջնությունները ապրիլի 11-ից 20-ը Մոնպելիե, Ֆրանսիայում, այնտեղ արդեն թիմը ինչի լինելու, լինելու է բազմամարդ առանձին գործիքներ, այստեղ 6 հոգով ենք մենք մասնակցում, ելի նորից եմ ասում Օլիմպիական կոմիտեի աջակցությամբ, այնտեղ մենք կմասնակցենք 2 բազմամարդիկով եւ հիմնականում ասենք 4 առանձին գործիքների։ Դա Եվրոպայի առաջնությունն է։ Եվրոպայի առաջնությունին։ Այ Եվրոպայի առաջնությունից հետո կերևա, թե ովքեր կգնան աշխարհի առաջնությունը, այնտեղ 3 հոգուց ավել մենք չենք կարա տանենք, քանի որ թիմ արդեն չենք կարա, մենք 24 թիմ ենք մասնակցում, հոկտեմբերին ալինելու Գլազգոյում արդեն վարկանիշայինն է։ Այստեղ վարկանիշայինը, եթե առանձին գործիքների վրա մարզիկները գրավեն մրցանակային տեղեր, միանգամից արդեն վարկանիշը ձեռք են բերում, իսկ բազմամարտիկների համար դեռ մյուս էտապ գոյությունի տեստերն են ասում, որը հունվարին անցկացվում, հենց Ռիոյում, նույն դահլիճում, որտեղ որ պետք է օլիմպիական խաղերը լինի, այդտեղ արդեն վերջնականա որոշվում բազմամարտիկը կմասնակցի թե չէ, արդեն 99% արդեն ունենում են հիմնականում։ Բարի Փաստորեն, բազմամարտիկների համար 2 ստուգատես կա օլիմպիական վարկանիշային, եվրոպացիների համար կոնկրետ աշխարհի առաջնությունը, բոլորի համար, բոլորը, ամբողջ աշխարհի, որովհետև աշխարհի առաջնությանը պետք է մասնակցեն, նրանք մոտավորապես, որովհետև այնտեղ հաշվարկներ կա, ոչ մեկ չի կարող կոնկրետ թիվ ասի, մոտավորապես 25-ից 26 բազմամարտիկ շարունակում է մյուս էտապը։ Եվ ներողություն, արդեն 2016 թվականին Ռիոյում օլիմպիական որակավորման մրցաշար եք ունենալու։ Դա բազմամարտիկների համար։ Բազմամարտիկների համար։ Իսկ առանձին գործիքները միայն եզրափակվելու են աշխարհի առաջնությանը։ Առաջխարհի առաջնությանը, ովքեր մրցանակային տեղ գրավեցին, նրանք արդեն ունենում են վարկանիշ։ Առանձին գործիքների վրա ում եք հիմնականում նախատեսել, եթե այսօր մի քիչ ռեալ նայենք։ Այսօրվա վիճակով մեր Դավթյան Արտուրնի ռեալ մեր լիդերը, քանի որ ունենք լավ տղաներ, 2 հոգի բազմամարտիկ, խնդրենք մեր երիտասարդ Խաչատրյան Վիգենը, ասենք 82 sense բալերով ասեմ, որ ավելի ճիշտն է, 82-83 կարող է հավաքի, իսկ Դավթյան Արթուրը 86-87 միջով կլինի։ Դավթյան Արթուրին տեսնում եք բազմամարտում։ Եվ եթե չեմ սխալվում, նա ուժեղ է նաև հենացած վարժությունը, որտեղ Եվրոպայի առաջնությունը մրցանակակիր դարձավ։ Այո։ Իսկ առանձին գործիքների վրա էլ ովքեր են մոտ օլիմպիական ուղեգրերին։ Այ առանձին գործիքների վրա մենք ունենք ընտրություն։ Այստեղ ես ասացի, որովհետև աշխարհի առաջնությանը մի բազմամարտիկ անպայման կգա, որովհետև դրա շանսերն ամենամեծը, մեծ շանսը։ Եվ դա Արտուրն է։ Դա Արտուրն է։ Այսօր ռեալ Արտուրն է։ Այ առանձին գործիքները ունենք Մերդինյան Հարություն, Թովմասյան Արտուր, Դավթյան Վահագն։ Դավթյան Վահագն ու Թովմասյան Արտուրը օղակներ, Մերդինյան Հարությունը նժույգ թափեր։ Սրանք ռեալ եզրափակիչ մտնող ու պայքարող է մեդալների համար։ Նրանց կգումարվի նաև Արտուրը, որը նաև իր ուժերը կփորձի հենացատկում նաև։ Դե բնականաբար մենք 6 գործիք անպայման բազմամարտ ենք անելու, հենացատնել անպայման փորձել ենք, որը լինի լավ կլինի։ Եթե լինենք իրատես, դուք Ռիո 2016-ի օլիմպիական խաղերում քանի հայ մարմնամարզիկ եք տեսնում մաքսիմում։ Մի։ Ռիալը 1։ Այսինքն մենք ունենք մոտ 90% բազմամարտիկին, եթե աստված չանի, ինչ որ վնասված տանա, դա ռեալ է,
Իսկ հակառակը 10% դնում է մրցանակակիր դառնալը, որովհետև քանի որ մենք դեռ չենք ունեցել աշխարհի մրցանակակիր, այ դրա համար մեզ, բայց մենք պայքարելու ենք։ Եթե ամեն ինչ բարեհաջող լինի, վնասվածքներ չլինեն, ինչ-որ ծեծված արտահայտությունը, սպորտային բախտ, եթե ժպտա, Հարություն Մերդինյանը շատ մոտ է նժույգ թափերի վրա ըստ իս մեդալների, որովհետև Եվրոպայի առաջնության մրցանակակիր, իսկ այդ վարժությունը եվրոպացիների վարժություն է։ Նայում ենք օլիմպիական խաղեր, նայում ենք աշխարհի առաջնությունը եւ տեսնում ենք, որ մրցանակային տեղերում բոլորը եվրոպացիներ են։ Ճիշտ է։ Ինքն է նրանցից մեկն է եւ մեդալ ցանկացած մրցաշարում ցանկացած առաջնությունը մեդալի ռեալ հավակնորդ։ Այսինքն ես իհարկե չեմ ուզում աստծո առաջ ընկնել, բայց հավատում եմ, որ մենք երկու մարմնամարզիկ կունենանք։ Հարություն Մերդինյանը հանդես կգա նժույգ թափերի վրա, իսկ Արտուրը արդեն բազմամարտում շատ ուրախ է մենացածքում։ Այնքան լավ է ամեն ինչը, գիտեք, այդ շատ ուրախ է։ Դա աստված այդպես լինի։ Թող։ Արդեն խոսեցինք Քաթարի աշխարհի գավաթի այդ փուլի մասին, քանի հոգով եք մեկնելու, այսօր արդեն գիտեք, թե հայտարար 4 հոգի պետքա մեկնեն, գիտեք արդեն։ 4 հոգի, ովքեր դա կորոշվի Հայաստանի առաջնությունից հետո։ Դե հիմնականում արդեն պարզ է, Եվրոպան է շատ, ասենք դե բազմամարդ է, որ որոշվելու է Հայաստանի առաջնությունը, բայց հիմնականում նույն մարզիկները կմեկնեն, որը անցյալ տարի մեկնեցին՝ Դավթյան Արթուր, Մերդինյան, Հարություն, Թովմասյան, Արթուր, Դավթյան, Վահակ։ Այստեղ Դավթյան Արթուրին աշխարհի գավաթին առանձին գործիքներ ավ բազմամարդ չկա, բայց ես տվել եմ բոլորը, որ ինքը կատարի, որտեղ ինձ պետքա մեզ, պետքա այդ բազմամարդը, հիմնականում հարվածը բազմամարդի վրա։ Հենց որ կփորձի։ Հայտարարել եք 6 գործիք։ Հայտարարել եմ 6 գործիքներ։ Ավելի լավ, փորձը։ Փորձը անպայման։ Այդ առիթները մենք չպետք է բաց թողենք։ Ես որքանով հասկացա, Հայաստանի առաջնությունը դեռ չսկսած դուք լավագույն 4, 5, 6 մարզիկին արդեն պատկերացնում եք։ Դա ինչու՞ է պայմանավորվում։ Քանի որ ես պարապում եմ ամենուր տենում ենք։ Մենք գիտենք ամեն ինչը։ Բացի դրանից հիմնական կորիզը մարզվում է ձեր մարզադպրոցում։ Նայելով Հայաստանի առաջնության արդյունքները, հիմնականում 99% ձեր մարզադպրոցի Ալբերտ Ազերանի անվան մարզադպրոցի սաներն են այնտեղ մրցանակային տեղեր գրավում։ Դա ձեր գործն ավելի հեշտացնում է, թե դա վատ է, որ մի մարզադպրոցի հույսին է։ Վատ է, անպայման վատ է, բայց հուսով եմ այսօր Շահինյանի մարզադպրոցում Մանուկյան հասկանաս նա եկե Քուվեյթի մարզիչներ, ինչ որ գործեր անում է, հավաքել է ավակ մարզիչանտերը եւ փոքր երեխաներ կան, այսինքն դե 10 տարի հետո դա կերևա, բնականաբար վատ է, ինչքան մարզադպրոց, ինչքան ուժեղ տղաներ, այնքան իմ համար այդքան ուրախ ավելի լավ։ Ընտրությունը մեծ կլինի, մրցակցությունից որակ է ծնվում ի վերջո։ Անտարուն արմապ 2015 թվականին մեր մարմնամարզիկները միջազգային քանի մրցաշարերի են պատրաստվում մասնակցել ներառյալ Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունը։ Աստեղ արդեն նորից էլի հնարավորություններ ուղղակի շատ մրցումներ կա չինել ֆինանսական։ Դա ամերիկաներ դե չեղավ, աշխարհի գավաթն ենք մասնակցելու։ Երևի ամառը մի հատ պետքա միջազգային մեծ մրցաշար լինի Բաթումիում։ Այդտեղ մենք երևի կմասնակցենք, ինչի համար, այնտեղ ծախսերն էլ է, դա էժան է բնականաբար, թե կմասնակցենք։ Ուրիշ հնարավորություն չունենք։ Այդտեղ հիմնականում փորձում եք նաև պատանիներին, եթե չեմ սխալվում։ Պատանիներին ենք մասնակցում, մեծերին են մասնակցում, ինչա որ այս տարի պետք է արդեն երևի 10-15 երկիր կմասնակցի։ Պատանիներին մենք ուղղակի թույլատրում են, փորձում են, փորձել բերելու են, նորից եմ ասում, ամենաէժան տեղն է հնարավորություն։ Հաստատ ստացվեց Քուվեյթ, Եվրոպայի առաջնություն աշխարհի եւ հավանականը նաև Բաթումի մրցաշարը։ Դոհա, երևի, երևի, այո։ Այո, վերջին եք մեկնեք ամեն դեպքում ըստ իս։ Հա, որ գումարը չնի, մենք մեկնում ենք, հա, դա ամենալավ մրցումներն է։ Բարի, ձեր գլխավորած թիմում, ձեր հավաքականում երկու զինվոր ունեք։ Արթուրը Դավթյան եւ Արթուրը Թովմասյան։ Ծառայում է սպորտային վաշտում։ Այո։ Կարծ ձևակերպեմ հարցս։ Գոհ եք հրամանատարության վերաբերմունքից։ Գոհ ենք։ Իրանք պարապում են, թույլատրում են, ամեն օր դահլիճում են, առավոտից իրիկում պարապում են։ Ոչ մի խնդիր չկա։ Բարի, շատ լավ է, երբ որ ընթառաչում հրամանատարությունը եւ մարզիկներին չեն զրկում մարզվելու եւ մշտապես լավ մարզավիճակում մարզավիճակի մեջ լինելու համար, որովհետեւ որքան էլ որ սպորտային վաշտ լինի, մասնագիտական պարապմունքները պետք է անցկացնել կոնկրետ մասնագիտացված մարզադահլիճներում։ Ճիշտ է, բնական է, ու շնորհակալ ենք, որ հասկանում են այդ ամեն ինչը։ Կրկին անդրադառնանք ամենացավոտ հարցերից մեկին՝ նյութատեխնիկական բազային։ Այսօր մեր հավաքականի տղաները մարզվում են մեղմ ասած դարն ապրած գործիքների վրա։ Ինչպես եք պատրաստվում լուծել այդ հարցը, որովհետև հին գործիքների վրա չես կարող բարդ տարել
տարեր կատարելագործել, մշակել, նախ եւ առաջ դրանք վտանգավոր են առողջության համար, վնասվածքներ Ճիշտ, կստանան, ձեր մարզաձևում է լուրջ են լինում այդ վնասվածքները ցավոք շատ սրտին։ լուրջ, Իսկ ավելի թույլ, ավելի պարզ էլեմենտներով լուրջ հաջողությունների չես հասնի։ ճիշտ է, Ֆեդերացիան, դուք որպես հավաքականի գլխավոր մարզիչ, ինչ քայլեր եք ձեռնարկում, որպեսզի վերջո բարելավի նյութատեխնիկական բազան մեր մարզադպրոցին։ Այս տարի վստահ եմ, որ կլինի, խոստացել ես էլ եմ ասել, որ կլինի ազատ վարությունները, նժույգ թափերը, հենացատկի կամրջակը։ Այս տարի եթե լինի, դա մեծ օգնություն է, բայց դրանից հետո մենք պետք է շարունակենք մյուս գործիքներն, ասենք, նորացնենք, քանի որ զուգափայտերը ճակած են։ Այդ պտտածողի ձողը չարթում, կոտրվում է, հանկարծ մեկը եթե այդ իր գվարության ժամանակ կոտրվի, շատ լուրջ բաներ կլինի, ոչ թե վնասված կլինի, արդեն կյանքի հետ է կապված։ Այդ մեկ պետք է խոստացել են, ով է խոստացել։ Օլիմպիական կոմիտեն, Օլիմպիական կոմիտեն խոստացել է ու վստահ են, որ գարնանը պետքա որ լինի։ Եթե Եվրոպայի առաջնությունը չի, ապա աշխարհի առաջնությունը հաստատ կպատրաստվի մենք նոր գործիքների վրա։ Այդ երկու գործիքը, ասենց ասեմ, օրինակ հիմա հենացածքի կամրջակը, ուղղակի գիտեք ոնց առիթի չենք ուզում օգտվենք, որ ինչ հապետ մի անգամից, որտեղ մեծ ծախսերը, մի լավ գիտեմ ես այդ գները, գոնե մինիմալ մենք ուզեցինք, դրանից հետո հիմա կամրջակը նորա, բայց հենց մարմինը, որ հարվածա տալի, հինա արդեն կոտրվում այդ, լավ ասեցիք, միջազգային մեծ լուրջ մրցումների, լուրջ հաջողությունների համար պետք է լավ պարապել, ու իսկականից այդ հարվածը, որ տալիս է, շատ ուժեղ հարվածը, կփոքվի կընկնի մի օր, բայց դա էլ կփորձենք հետո, որ ես լինի, հետո նորից խնդրենք։ Ասենք ազատ վարժության այդ գործիքի հարցը լուծվում է, կամրջակը լուծում եք, օղակների վիճակն ինչպես է։ Այդ փորը նայեցինք մենք, որտեղ արդեն մի 5 տարի է չենք նայ, այդ կարող է վերևը կոտրված, բան հլը որ լավ է օղակների։ Այստեղ զուգափայտերի վիճակն է ավելի վատ, մեկ էլ հենացածքի մարմինը, որ մարմինը արդեն նրման, այդ դրանից ավելի վատ։ Լավ, հուսանք որ այս տարի այդ հարցը կլուծվի, հարցի մի մասը կլուծվի, հետո ամեն տարի որ հա, հետո մյուս տարի էտապ-էտապ կխնդրենք, վստահ եմ, որ չեն մերժի։ Ես էլ այսքանը մեդալներ եւ օլիմպիական ուղեգրեր եմ ցանկանում մաղթում ձեր մարզիկներին։ Շնորհակալ եմ։ Մեծ հարկածված եթերաժամը սպառվեց, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն ժամին, ցտեսություն։